Ով Տեր մեր Աստված, որ միշտ մեզ հետ ես, եւ բնավ չես լքում նրանց, որոնք ճշմարտության քո Սուրբ անունն են խոստովանում։ Աղաչում ենք, պաղատում ենք քեզ եւ խնդրում ենք մարդասեր Տեր, քո հրամանով օրտնեցինք այս զույգի ամուսնական կապը, քո Սուրբ տաճարում, այս Սուրբ սեղանի առջև։ Եվ հիմա բարերար Տեր, քո հրամանով իրենց գլխից հանում ենք պսակի նարոտները, եւ իրենց օրտնում ենք Սուրբ խաչի նշանով։ Բարի աչքը թող միշտ իրենց վրա լինի, ով Տեր, փոխաղաղության հրեշտակին ուղարկիր, որպես իրենց մա այս Սուրբ եւ անարատ միաշունչ եւ միախորություն։ Ես երջանիկ եմ այս կան սիրելով, կյանքս փոխվեց կեզ անով։ Այս Սուրբա մարզանիքը, գիտի անգամ երկիքը, իմ երազի նման է, ամեն ամենալավն է, այս Սուրբա մարզանիքը, գիտի անգամ երկիքը, իմ երազի նման է, Johnny Boy.